kitab bana yazdım. Yani, nakde yakın bir masraf asıl bu şartlar bir gözü okum nedirse işte niye geçi ama apadolu yanına açgın gün olma bir de şartlı afem vurdum amela karibu temani ve barcası medyo bas kınarman arka yaratılıyor bu haberi nasıl? Maysa bu gavrı sayı handikman üzmeyi araçlar değil barın sambaryanı nasıl ki manuf başlattık ki brainstorming bir rejimi başlattık bu etap tesavvur artık գրածավոր հետ այդպես էլ ենթադրում, այսինքն եկեք դասախոսություններից անցնենք քննարկումներին։ Աշխարհում ընկերոջ հիմա շատ ընդունված են անալիտիկ կենտրոնները եւ այսպես կոչված մտքի ֆաբրիկաները, ֆաբրիկի մուսը։ Դրանց արդյունքը հենց կոլեկտիվ քննարկման պրոդուկտ։ Ուշի առանց երկրների որոնք չափազանց կարևոր են եւ արժեքավոր են, եւ այստեղ նստած բոլոր մասնագետները իրեն խոր մասնագետները պրոֆեսիոնալները։ Բայց նաեւ այն արդյունքը, որը տալիս է մասնագետների քննարկումը, կրկնապատկում է, ավելի խորանում է, ավելի հաղթված եւ շատ ավելի հետաքրքիր պրոդուկտ է դառնում։ Այսպես որ շատ ճիշտ ձևաչափեք առաջարկում ես։ Միևնույն համաձայնեմ եւ կաշխատեմ այդ ձևաչափի մեջ ներառում։ Եվ երկրորդ դիտարկումը ես ոսոցում եմ չեմ կարող դաչասեմ։ Դուք ասացիք այդտեղ երիտասարդներն են, իսկ ասում սերունդը այստեղ այդ մեծ վաստակում ես օգներ։ Ես որ նայում եմ այնտեղ մեր աղջիկների եմ տեսնում, այստեղ նրանք տարբերվում են։ Սա ինչ գենդերային փոփոխություն է։ Միթե տղաները չեն հետաքրքրվում սեռահասակային տրանսֆորմացիա, մետամորֆոզ։ Երևի տղաներին չի հետաքրքրում քաղաքականությունը կամ հասարակականությունը կամ չգիտեմ, ազատպես աղջիկները ավելի ակտիվ են։ Ես վաղուց եմ նկատել, որ մոտ սերունդի երիտասարդ աղջիկները ավելի ակտիվ են, քան տղաները։ Այստեղ երկեխորը բաներ կան, բացառություններ կան, բայց շատ չեն։ Հիմա տեսեք, մենք ես վերնագրել եմ այսպես, որ իմ երկուտը աղջ ներկայացնեմ են։ Վնասված հասարակություն գործված հնարավորությունների պարտույթում։ Ես չեմ ընթերցելու ուղղակի հիմնական թեզերը ձեզ կփոխած եմ, ինչու վնասված հասարակություն, ասեմ, ինչու գործված հնարավորություն է դրանից սկսել։ 90-ական թվականներին, երբ որ մենք անկախացանք եւ ենթադրում ենք, որ Հայաստանը որպես անկախ միավոր ինքնավարություն իր խնդիրները պետք է առաջ մղի, դրա հիմնական եւ առաջնային խնդիրներն էին, հիմա պարզապես դա արդեն բոլորին հայտի է, ժամանակ մտորումների մեջ էին, բայց ասենք որ քանի որ Հայաստանը 3 հատվածով աշխարհի ներկայանում, սկսած 54-55 թվականներից, այդ 3 հատվածներն էին Հայաստանի Հանրապետությունը, ճանաչված մարդու կողմից հաստատված պետություն, Արցախի Հանրապետությունը, որ դե ֆակտո գործող պետություն է, բայց միջազգային ճանաչված չէ, եւ աշխարհաստիճան հայությունը։ Այսպիսի ձևաչափով ոչ մի երկիր աշխարհում աշխարհին չի ներկայացել մինչև այսօր։ Հայաստանը եզակի դեպք է այդ առումով եւ առաջը մնում եզակի։ Դուք գիտեք 120 երկրներում մոտ 8 միլիոն հայություն կա։ Եվ դրանց մի զգալի մասը մենք փորձել ենք ժամանակին դետազություն անցկացնել սկզբի նախարարության հետ, փորձում ենք գնահատել, թե դրանց որքան մասն է իրան բայցում կամ կապված այլերի հետ։ Շատ բարդ է իհարկե այս միանշանակ դժվար է ասել, բայց կարելի է ասել, որ մի որոշակի մաս մինչև 25-30% դրանք այն հայություններ, որ Հայաստանի հետ կապերում էին եւ ուզում էին ունենալ, այսինքն մարդիկ, որոնք կապված էին հայերենի հետ, Հայաստանը կարող էին որպես հայերենի։ Հիմա տեսեք, այս մեծ